Թեւեր պրոպագանդաշնակության ահաձorroությամբ Հայաստանի բոլոր քաղաքագունջերին բաց հրավեր հա ենք ներկայացնել հավաքվել քննարկելու համար ստեղծված իրավիճակից ելքեր գտնելու քայլեր եւ գործողություններ հրավիրեն հա արձագանքել այն շուրջ 3 տասնյակ քաղաքական ուժեր քնարկելանք ստեղծված իրավիճակը մենք ներկայացրելանք մայր պատկերացումները, քայլերի ու գործողությունների հերտականությունը յեղել են տարբեր կարծիքներ, տարբեր մեկնաբանություններ, ընդհանուր բոլոր քաղաքական ուժերը գրեթե առանց բացառության կիսման են տեսակետը, որ երկիրը ծանր ճգնաժամի արchev է, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ի վիճակի չեն եւ չեն պաշտպանում Հայաստանի շահը Արցախը գտնում է ծայրային ծանրի վիճակում եւ անհրաժեշտ են շատ կոնկրետ քայլեր ու գործողություններ։ Մենք ունենք նաեւ հայտարարության տեքստ, որը իրենից ենթադրում է քայլեր կոնկրետ ճանապարհային քարտեզ։ Այդ հարցի կապակցությամբ, ես բայն մանրամասներ ձեռնպահ կմնամ ասելու, որովհետեւ դա կարևոր է, որ բոլոր ուժերը իրենց խորտներում քննարկեն շատ առակ ը իրենց վերջնական տեսակետը ասան։ ը սրանց զուգահեռ մենք այս բային հարաբերության հրաપરાկում կաննած քաղաքացիների կողքին ենք, իրենց հետ ենք ընդհանանա մեկ ժամով առանձնացել ենք այս քննարկման համար, հիմա արդեն ի են գործ ընկերներ հրաપરાկում ենք եւս են, միանալու որ քաղաքական ուժերն էին ներկա։ Դես էլ մոտ 30 էլի անունները հերթով հիմա եթե կեսին ասեմ, ինչ որ մեկին բաց թողնեմ, բայց գիտե թե բոլոր ուժերը ըստեյցյան հարցականքեր։ Եվ ասացել որ միասնական պատրաստ են գործել, եթե Այո, այո, բացառիկ համախմբում կա ու խորը գիտակցություն, որ ստեղծած իրավիճակում անհրաժեշտ է ողջ ընդդիմադիր դաշտը միավորել կոնկրետ քայլերի գործողությունների շուրջ եւ նաեւ մարդկանց կոնկրետ ուղի եւ ճանապարհ ցույց տալ։ Այսինքն նա, նա շարունակել պայքարը հանրապետության հրաապարակում։ Դա չքննարկում ցանկացած առաջարկ, որը կհնչի, դա կարող է իրականացվել բացառապես ժողովրդի լայն, հուշկու անվերապահ աջակցությամբ։ Այսինքն փողոցային պայքարը, փողոցում ժողրդի ներկայությունը գլխավոր խնդիրն է, որը պետք է կարողանանք ապավենք հակառակ Պարագայում ցանկացած հայտարարություն ժողոց մնալուած թղթի վրա միջնապատակը կոնկրետ արդյունքներ ունենալու։ ԱԻԽ-ն ու Իշխանութուն արդեն հայտարարել է, որ թողոց դուրս եկած մարդկանց նպատակը Իշխանության բնի զախտումն է, ծեղստվում է Իրանց իշխանությունը մեզ բերում ամենակ մահ ողբերգություն, թող զենները կտրեն, վերնդեն տեղները կամ ռադները քաշեն։ Հետևաբար է, է դրանց այդ տրյուկները այլևս չի ազնն ժողովրդին խապել իշխանության կռիվա, իշխանության կռիվա։ Թող իրենք համանադրականն իր սպարտականությունը կատարեն, երկրի անվտանգությունը ապահովեն, վերնդեն իրանց իրեն իրեն իշխանությունը։ Մենք իրանք ուզում ենք են հերացնենք մենակ այն պատճառով, որտեղ իրանք երկիրը հանձնում են թուրքին։ Սա իշխանության կռիվ չի ու իրանք երկիրը հասցրել են մի իրավիճակի որ այն իշխանություն ու այն մարտիկ, ովքեր ուզում են այդ պատասխանատվությունը ստանձնել, գիտեն դա ինչա։ Հետևաբար ես Հայաստանի հանրապետության քաղաքացիներին մեկ անգամ եւս կոչ եմ անում իրենի քաղաքացիներ։ Սա իշխանության համար պայքար չի։ Սա լինելու չլինելու, ցեղասպանվելու կամ ապրելու պայքարա։ Հետևաբար այն ձեզ որ 3 տարի խապել են, ասել են այս արցախը օգտագործում են իշխանության գալու համար, տեսեք հիմա ուր են քասը։ Ու տեսեք սրանց դեմքը, դրանք ո՞վ են որ հիմա խոսեն ու ընդհանրապես ձեն անան։ Էն մի հատ քաղաքապատ պետի տեղապահկա, ինչ որ հայտարարությունն արա, մի հատ նարկոշ։ Դրանք իրանց արարածներիի մաս պետի պատասխանտա հոսավաթելյան այսօր լուսադանային նռնակների գիրառման ականատես եւ անքհատուփիչոցների էին դիմել ինչպես եւ 2022-ի հունիսին երբ պայքարի մասնակիցների թվում նաեւ դուքի հայտերի կառավարական դաչաների մեծ։ Սա ժողովրդավար Հայաստանի մասին հերթական այսպես արարածելի իչիկ դարձնել է ծեր գնահատում ինչպես կարծեք։ Նռնակները այսօր թշնամին փայթեցնում է հայաստանի ցամաններին արցախում մեր ժողովրդի գլխին նիկոլ փաշինյանն ու իր խունտանել երևանի հրապարակում թուրքերի հետ համագործակցված այդ նռնակները նետում են մեր ժողովրդի վրա ինչ ժողովրդավարություն, ինչ չգիտեմ, ինչ, ոչ լեգիտիմություն ունեի, ոչ ժողովրդավարություն կա համանդերական դատարանի վերջի որոշումից էլ է տեղյակ, սա հակաօրինական ոչ լեգիտիմ իշխանություն է ալգորիթմ ցանկացած գործողություն արդարացված է որտեղ սրանք թշնամիներ են ու իմ ասած հայտարությունը ով ո՞նց ուզում է թողածքը Փողոցում պայքարող մարդկանցից շատերը սոցիալ ծրագրություն են արտահայտում ասում են որ ինդեմությունը բկեն հավակել է կառավարության դիմաց եւ միայն ելույթներ են ունենում որը մշակված ծրագիր չկա ֆինանսավորտականություն չկա եւ այսպես նաեւ տեղեկություններ կան որ շատերը ծրվում են հեռանում են կառավարության դիմացից քանի որ meyen ելույթներ եւ ճառեր են լսում Ճիշտ են ասում քաղաքացիները, ես ընդունում եմ իրենց դիտողությունը, ես հավակի նպատակը նայպ դա էր, որ քաղաքան դաշտից ընթանոր կոնկրետ մարդկանց տեսակետ առաջարկ։ Դաշնակցությունը կարող է հենց հիմա դաշնակցություն ներկայացիչները վերցնեն բարձր խոսո եւ ասան իրենց պատկերացրած քայլերի հերթականությունը։ Բայց դա մենք այս բանը համարում ենք ոչ ճիշտ, որովհետեւ պետք է լինի բոլորի տեսակետը եւ մեր նպատակն է ըմ նoir գործընկերներին ներկայացնելու մեր, գործ մեր պատկերացումները եւ հստել իրենց առաջարկները, որ այս ամنينջը դարձնել ընդհանուրին։ Ես ամբողջությամբ հասկանում եմ այն քաղաքացիների զայրույթը, ովքեր ուզում են կոնկրետ ֆայլեր, գործողություններ, բայց պետք է հասկանան, որ սա ասած 10 րոպեի ոմեջ լից լիցող խնդիր չի։ Ու նաեւ չպետք է մարդկանց մոտ այդ սպասումը ձևավորել, որ հեսա 20 րոպե հետո այս խնդիրը լուծում ենք։ Պետք է լինի հստակ ճանապարհային քարտեզ։ ես, ես չեմ ասում շատ երկաժամկետ, բանի, ողջամիտ ժամկետներում տրամաբանություն, գործողություններ, որը պետք է արդյունք բերի։ Վերջին հաշվում ենք 3 տարի փողոցում յԵղել ենք այդ բոլոր հարվածները կերել ենք, բասթողումները հասկացել ենք, առնվազն են այս անգամ պետք է ամեն ինչ անանք, որ չսխալվենք միսկ տարանձանություններ, անհամաձայնություններ կա, ինդիվիդուալ տարբեր եղել է, եղել է տարբեր կարծիքներ եղել է, եղել է տարբեր մոտեցումներ ու դա ես շատ նորմալ է մանառում, որ 30 հայականի շաբակվեն, բոլորը նույն բանը բնականաբար չեն կարող ասել, բայց գլխավոր հարցը ի շուրջ համաձայնությունը կա։ Աստեղ խոսքը կոնկրետ քայլերի գործողությունների մասին է մեծ առելիք ունի ու հստակ քայլեր ունի խորտարանական ունդիմություն։ Այս մասով էլ եւս կոնկրետ քայլերը գործողություններ քննարկելանք։ Ուղղակի ասում եմ, այս բանին դետալների մեջ չեմ մտնում, որտեղի ուզում եմ, որ բոլորի համաձայնությունը լինելուց հետո հ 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 ը գիտեքինչ ես պայն լավա ամբողջական բան ասել հստակ ասել քան թե քիսատ պրած այ կասի այստեղից գրասենյակից թե հրաապարակում տեսնենք կասեմ մնացածը կասեմ ես պայն մենք գնում ենք հրաապարակ մեր ժողովի հետ ենք ժողովի կողքին ենք իրենց պահանջը արդարացի է զայրույթը իրավացի ճիշտ ուստեղծած իրավիճակից պետքալություններ գտնենք նենք դա տեսնենք հզոր ցարցախահայության այս բանը որ միայն է բանը ամենա ամենակարևոր բանը որ մեր արցախի քույրերին ու եղբայրները պետք է իմանան որ մենակ չան հայաստանը հայ ժողովուրդը այսրանց իշխանությունն ու քանի հոգին չի այսօրվա բողոքի ակցիաները ու մարդոնց փողոց դուրս գալը այսպես հաղխորան եւ ինքնաբուխ կերպով դա է մեկ անգամ եւս վկայում որ հայ մարդը չի կարող ուրան արցախի տարբերությունած դավաճանների մարտիկ ողբերգության ու լարվածության մեջ են հասկանում որ թուրքը կոտորում է իրենց քույրերին եղբայրերին այնս սեփական հայրենիքում։ Մի բան կարող եմ ասել, որ սիրելի ախրսարտիներ, պինդ մնացեք, դիմացեք, դուք հերոսական ժողովուրդ եք, մենք էլ ձեր կողքին ենք ու երբեք մենակ չք։ Քան տեղեկություններ ունե՞ք արทรօխից։ Այո, անընդհատ տասը, մի ժամը, մեկ կապի մեջ ենք ազգային ժողովի նախագահի դաշնակցության ֆրակցիայի ղեկավարի հետ, այլ գործընկերների հետ անընդհատ կապի մեջ ենք, լավ բան չեն կարող ասել, սပါ